Ինչ փոփոխություններ կան 2013 թվականին պլաստիկ վիրաբուժության ասպարեզում։ Հայաստանի պլաստիկ վիրաբուժությունը, եթե փորձենք հասկանալ, ավելի շատացել են այլ երկրներից եկող հիվանդները, շատ են գալիս վիրահատվում, հետո այդ վերադառնալուց հետո չնայած արդեն գնային տարբերությունը այդքան շատ չի, ինչքան առաջ էր, այսինքն ասի որ 10 անգամ մեջան ամեն մոտքան ուշտը որ գնի պատճառով կան վիրահատվելու, ոնքի արդեն սկսել են վստահել նաև մեր մասնագետների 60-70%-ը իմ հիվանդների կոնկրետ հաստատակցած քաղաքացիներ չեն։ Բացի քթից ինչ է վիրահատում։ Այս տարի կտրուկ աճելը ոտքերի ուղղումը, սրունկների իմպլանտացիան, որ երևի մարդիկ ուղղակի հասկացան, որ մեծ ազդեցություն ունի արտաքին տեսքի վրա ոտքերը ու որոշեցին նաև այդ հարցով զբաղվել։ Առաջ եթե տարվա մեջ մեկ վիրահատություն անգամ չէր լինի սրունկների իմպլանտացիան, ամեն ամիս հասկանում ենք նման վիրահատություն, այսինքն 10 անգամ աստի շատացել է։ Եվ լավ է ստացվում։ Միշտ գրեթե ոչ մի անգամ բացական, միշտ որպես կանոն բոլոր վիրահատություններն ունեն նաև հնարավոր բացական կողմեր, բարդություններ, որ կարող են հանդիպել անկախ նրանից ինչ ծավալի է վիրահատությունը, բայց մեծ վիրահատությունը դեռ մակարդ, հետո կարելի է կատարել տեղային ազգայացումը, ոչ միայն ընդհանուր ազգայացման պայմաններում, դեռևս ոչ մի բարդություն չեն կունեցել։ Ես չեմ կարող ասել, որ կյանքում ոչ մի անգամ չի լինի բարդություններ, բայց այս բարդությամբ ուղղակի ոչ մի խնդիր չունենք։ Տարիքային սահմանափակումներ կան անձինք, որոնք ասում են չեն լարացել ու արգելում են։ Կան ուղղակի տարբեր վիրահատություններ, տարբեր տարիքային սահմանափակումներ։ Ինչ ազդեցություն կունենան ազգային հիվանդությունները։ Բոլոր հիվանդությունները ինչ որ կապ ունեն վիրահատությունը հաշվառուցիչ, եթե ինչ որ մեկ ասում որ երբ անգամ իր կյանքում աղել է ինչ-որ ուշագնացան նոպա, պետք է ասում է ինչն է պատճառը, եթե այնպիսի խնդիրներ են, որոնք հաշվի առնելով ռիսկերը մեծացնում են պրոբլեմ ունենալու, բացատրել եմ հանդիմով գիտեք ձեր հիվանդության դեպքում, քանի որ դուք ունեք այս խնդիրը, կարող է միգրեն հիվանդը, կարող է ավելի շատ խորհուրդ տալ նարկոզով վիրահատվել, ոչ թե էպիդուրալ ազգայացմամբ, թեկուզ սրունկներն ենք վիրահատում և կարելի է էպիդուրալ ուղղակի վիրահատություն, այսինքն հաշվի առնելով այդ մարդը ինչ նախնական խնդիրներ ունեցել իր կյանքում, կամ սկլերոտերմիան է հիվանդությունը, որ ժամանակի ընթացքում մաշկի տակ ինչ-որ հյուսվածքները, տերացիների թելերը, կոզակիների թելերը ձգվում են, ինչ-որ շերտ առաջանում, դիմակի նման դեմ կադրվում այդ մարդկանցում, սրվում են դիմակիցները, այսինքն իրան ասել, որ ձեր քիթը վիրահատեմ, բայց հաշվի չառնել, որ իր սկլերոտերմիան մի քիչ ավելի է սրելու այդ մարդու դիմագծերը ու կարող է բացարձակ նախ էֆեկտը չստանաս, հետո լինի շատ կարճատև կարազվիրացումը, որ հետո հասկանալ, որ չէ, կարելի է արդյոք իր մարդուն անել վիրացում, թե չէ, նրան հաշվի կառնում բոլոր հիվանդությունները։ Հիվանդությունների մի մասի դեպքում կարող են փոխվել հեղանյութերը նարկոզի ազգացման համար, հեղանյութերը, որոնք այդ մարդուն ցանկալի չի օգտագործել, կամ ինքը դրանից ինչ-որ ռեակցիա կա, կարող դրանք փոխանցվեն այն նյութերը, որոնք այդ մարդու դեպքում ավելի անվնաս են։ Այն մասնագետը որոշում է իր այդ աշխատումը, թույլ տվությունը տա վիրահատվելու, որովհետև կարող է մի էտապում կյանքի իր մասը գիտեք, ձեզ այս հիմա հել որ մի վիրահատվեք, ձեզ դեպերից կուրսը կընդունեք, մի հատ անգամից կանցնեք, կհասկանաք, որ հիմա նորմալ է ու կվիրահատվեք վիրահատությունից անմիջապես հետո խնդրում ազդեն անալիզը ու այս դեղանյութերը խմեք։ Կլինի դա աչքի բժիշկ, ինչ-որ աչքի վիրահատությունը արեք, կլինի դա նյարդաբան, որը հաշվի առնում այդ մարդուանի վնասնաշչանը, սրտաբան ենք ունեցել, որ ասել է պետք չի վիրահատություն, որտեղ սրտի առատ ենք հայտնաբերում։ Կյանքի ռիսկը շատ է այս մարդուն վիրահատում։ Անգամ եթե պլաստիկ վիրաբուժության մասին չի խոսքը։ Քեքիլ ասենք սիրունանալու, բայց իրան ավել մեկ անգամ արված գործողությունը վիրահատական կյանքին վտանգ է սպառնում։ Խնդիր ունեն առողջական, սուր առողջական խնդիր, այսինքն տրավմայով վնասվել ավտոյով դթալ բերելու համար իր կյանքը կարող է եւ վիրահատություն անել, եւ փորձեն ինչ եւ այն ինչը, բայց ինչքան հնարավոր է ուշադիր մնալով իր հիվանդությունը տարած հիվանդությունից։ Միայն որ էսթետիկա վիրահատությունը կոչվում են պլանային վիրահատություններ, ոչ թե շտապ վիրահատություններ։ Բայց տեղային ինչ որ հնարքներ կան ոգելու եւ կարբեր մեթոդներ կան։ Ամեն ինչ արդեն տեղայիններ կա, պետք է ուղղակի հասկանալ այդ դեպքում ռիսկերն ինչքանով են արդարացված, արդյոք կարելի է նման ռիսկերի գնալ այդ վիրահատությունը կատարելու համար։ Ինչու է չափում հասակը կամ հաշը։ Հաշը պետք է լինի դեղերի հաշվարկի համար, անեսթեզիոլոգին հնարավոր առաջին որովհետև իրենց տեղանյութերի մի մասը, եթե ոչ բոլոր տեղանյութերը հաշվի են առնում այդ գործակիցները, հասակակաշ գործակիցը, որպեսզի իմանան ինչքան կարելի է դոզան, ինչքան կարելի, ինչքանից ավել արդեն չի կարելի, եթե պետք է ավել դոզը արդեն անցնես ուրիշ տեղանյութի, նույն դեղը չավելացնես։ Հասակում քաշը
Այդքան չեն հետաքրքրում, այստեղ ձեր գիրամուժին։ Այնքան լավ են հետաքրքրում, որ պետք է ներդաշնակ ստացվի առանց այդ գործողությունից։ Բայց գլխավոր է հարցերը, ինչ հիվանդություններ, մանկական հասակում ինչ-որ ինֆեկցիաներ տարելա թե չէ, կամ ալերգիաներ ունեն թե չէ, այդ բոլորը պետք են անեսթեզիայով ճիշտ կողմ որոշվելու համար, ինչ դեր, ինչ դոզայով օգտագործել։ Բայց կրիտիկական վիճակը իհարկե կարող է լինել, որպես կանոն կախված չի հիվանդության այդ պահին հիվանդի վիճակի հետ, այդքան կախված չէ։ Ի սկզբանե առողջ օրգանիզմների հետ ենք աշխատում, պրոբլեմը չեն են, շատ մասնագիտական հետազոտում, անկախ նրանից այդ տարկան փոքրիկ երեխա է կամ հասուն տղամարդ, հետազոտում ենք այդ մարդու ինչը։